Իմ քայլը պատգամավորական խմբակցության նանից ելույթ կունենա Լիլիթ Մակունցը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, իմ կողմից շատ հարգված պարոն Աբովյան, պարոն Ենֆիաջյան եւ մյուս գործընկերներ Բարգավաճ Հայաստան խմբակցությունից։ Նորից ուզում եմ ասել, որ հեռախոսազանգով անձամբ պարոն Աբովյանի հետ թույլ չտա, որ ես ստեմ, նաեւ այդ թվում տիկին Զոհրաբյանի ներկայությամբ հնչեցվել է առաջարկը, ավելին, նախագիծը պատրաստ լինելուն պես այն նամակով ուղարկվել էլեկտրոնային հասցեով ուղարկվել է թե ձեզ պարոն Աբովյան և թե պարոն Մարուկյանին։ Հիմա դուք ասում եք Մալբրիով, ես իմ չգիտեմ որ տարբերակով, կտել ենք ամենակարճ ուղիները և ձեզ տեղեկացրել ենք թե բանավոր և թե գրավոր կերպով։ Հիմա նախագծի ներկայացումից, ձեզ ներկայացումից անցել է տևական ժամանակ և որևէ կերպ ձեր դիրքորոշումը, ձեր վերաբերմունքը, հիմքերի վերաբերյալ, թույլ լինելու, ուժեղ լինելու վերաբերյալ որևէ կերպ չի հնչեցվել և եկել է վերջին օրը և դուք այսպես հնչեցնում եք և ավելին ասում եք, որ պատշաճ կերպով չեք ծանցվել, ոչ հարգելիներս, պատշաճ կերպով ձեզ տեղեկացվել է նախագծվի մասին։ Շատ լավ, առաջարկի մասնակցության հետ կապված, ինչ վերաբերում է առաջարկի մասնակցությանը, իմ քայլը խմբակցությունը նախաձեռնել է նախագիծ, դա մեր խմբակցության կողմից նախաձեռնած նախագիծն է։ Քիչ առաջ մենք օրինակ քննարկում ենք Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից նախաձեռնված քնիչ հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ հարցը, որտեղ մենք առաջարկել էինք մեր օգնությունը և դուք ասել եք իհարկե, չէ՞, միանալու առումով, բայց դուք չեք սպասել ինչու, որովհետև ասացիք, որ ձեր ստորագրությունների քանակը, պատգամավորների քանակը բավարար էր և կարիք չի եղել, ինչևէ մենք միացանք, մենք ընդհանուր արժեքային առումով գաղափարախոսությանը, փիլիսոփայությանը համաձայն էինք և միացանք, և դա խոչընդոտ չհանդիսացավ։ Հիմա դուք ասում եք, որ քանի որ նախնական փուլում մենք նախագիծը երբ պատրաստ է եղել, որ պահին պատրաստ է եղել, դուք դրա մասին տեղեկացված եղել եք։ Այնպես որ սրա մասին չենք քննարկում։ Եվ նաև Լուսավոր Հայաստան խմբակցությունը իհարկե։ Այդ հարցը կարծում եմ պետք է փակված համարել, ամեն ինչ բացահայտ, պարզ, հստակ ներկայացվել է և ձեր դիրքորոշումը մինչև վերջին օրը չի ներկայացվել։ Սա իրականությունը և մինչև վերջին օրը դուք պարոն Աբովյան ներկայացրել եք, որ ձեր խմբակցությունում հաշտ վերաբերմունք չկա։ Ինչևէ, այնուամենայնիվ ես ուզում եմ, այո, քննարկումներ են ընթանում և կոնսենսուս չկա վերջնականապես։ Հիմա, այստեղ նաև այլ կարծիքներ հնչեցին, որոնք մի փոքր տարակուսանք են առաջացրել կամ միգուցե ես այդպես ընկալեցի առնվազն, համենայն դեպս ուրախ եմ նաև, որ մամուլի հետ շփման արդյունքում հարցազրույցի ժամանակ պարոն Պետրոսյանը նշել էր, որ մեր քայլեր, իմ քայլը խմբակցության ներկայացրած նախագիծը օրինական է։ Ես ուրախ եմ, որ դա հնչել է և դա արձանագրվել է արկայ մամուլում։ Այստեղ գործընկերներս իմ քայլը խմբակցությունից ներկայացրեցին այն ամենը, ինչ պետք էր ասել նախագծի վերաբերյալ։ Ուզում եմ ընդգծել, որ նախագիծը միտված է, նորից եմ ասում, դատաիրավական համակարգի ընդհանուր բարեփոխումների կոնտեքստում մեկ քայլ մոտեցնել դատարանների նկատմամբ, դատական համակարգի նկատմամբ վստահության վերականգնմանը, ամրացմանը և դատավորանների և դատավորների դերի բարձրացմանը այդ համակարգում։ Պարոն Բաբաջանյանին արձագանքելով, հասկանալով այն ամբողջ փիլիսոփայությունը և համակարգային մոտեցման իր շեշտադրումը, նորից ուզում եմ ընդգծել, որ որևէ կերպ իմ քայլը խմբակցության ներկայացրած նախագիծը չի հակասում այլ քայլերին և համապարփակ մոտեցումներ ցուցաբերելուն։ Դա ներկայացվում է այդ համատեքստում, մենք աշխատելու ենք թե նախարարության կողմից ներկայացրած ռազմավարական փաթեթի շրջանակներում, նկատի ունեմ դատաիրավական բարեփոխումների, և թե իհարկե առանձին նախագծերով։ Ամեն ինչ էլ հնարավոր է անել, եթե լինի քաղաքական կամք, եթե լինի ցանկություն և առաջնային մանդատին լիազորություններով առաջնորդվենք։ Շնորհակալություն եմ հայտնում քննարկման համար, այսքանը, շնորհակալություն։